Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, գործարարալիքն եք դուք լսում կամ դիտում, եթե լսում եք մեզ, ապա FM 106 եւ 5 հաճախականության վրա են ձեր ռադիո ընդունիչները, եթե դուք մեզ դիտում եք, ապա լրատվական ռադիոյի գործարարալիքի թվային հարթակներում եք YouTube-ում, Telegram-ում, Instagram-ում կամ որևէ այլ հարթակում, մենք թարմ ուղեղով ենք սկսում, Ռաֆայել Գևորգյանն է մեր տաղավարում, ՊԵԿ նախագահի տեղակալ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վերջերս գործարար համայնքը եւ ինչու ոչ, ոչ միայն գործարար համայնքը, նաեւ գործարարությունից հեռու մարդիկ շատ են քննարկում պասիվ եկամուտի հարկման մասին օրենքը։ Ըստ մեզ, այսինքն ըստ սովորական մարդկանց, հա, այսպես ասենք, խոսքը ավելի շատ վերաբերվում է վարձով տրված անշարժ գույքի հարկմանը։ Ոնց եք դուք նայում այդ օրենքին, այսինքն ըստ ձեզ դա ի՞նչ է։ Արդյոք մենք նույն բանի մասին ենք խոսում։ Շնորհակալություն։ Իրականում օրենքը բավական ժամանակ է գործում է պասիվ եկամուտները, ի դեմս օրինակ անշարժ գույքի վարձակալության, միշտ էլ եղել են հարկման ենթակա։ Այլ բան է, որ ֆիզանց գործարքները, այսինքն երբ որ մեկ ֆիզանց սեփականատեր վարձակալությամբ է հանձնում իր կոմերցիոն կամ բնակելի անշարժ գույքը մեկ այլ ֆիզիկական անձի, այս դեպքում, քանի որ չկա հարկային գործակալ ասվածը, վերահսկողության մակարդակը բավականաչափ չէր եւ կար ձևորված ստատուս քվո, որ այդ եկամուտները շատ-շատերը չէին համապատասխանաբար հայտարարում եւ վճարում։ Այդ ամենով հանդերձ պետք է ասեմ, որ մի քանի հազար մարդ ինքնակամ միշտ էլ հայտարարել եւ վճարել է վարձակալությունից ստացված եկամուտները։ Ամենայն հավանականությամբ խոսքը մեծ թվերի մասին էր, հա, երևի թե։ Մեծ էլ, փոքր էլ, ամենատարբեր վիճակագրությունը ունենք, սակայն ինչ տեղի ունեցավ, այսինքն ստեղ կարծում եմ երկուստեք խնդիր կար։ Առաջինը մեր հանրային մտածողության որպես քաղաքացի կտորն է, երբ հարկ վճարելը դիտվում է որպես մի բան, որից ամեն կերպով պետք է խուսափել, ինձ թվում է ամեն դեպքում տարեց տարի մի քանի տասնամյակներ եթե ունես սեփական պետություն, արդեն ինքդ ես կերտում քո քաղաքականությունը, սկսում ես հարկ վճարելուն մի քիչ այլ կերպ նայել, ու որոշ քաղաքացիներ, որոշ հարկ վճարողներ ինքնակամ հայտարարում եւ վճարում են հարկերը։ Մյուս կողմից ՊԵԿ-ն էլ իր կարողությունների առումով տարիների ընթացքում զարգացել է եւ օրինակ մենք հասկացանք, որ որոշակի ընթացակարգեր բավականաչափ պարզ չէին։ Անցած տարվա դեկտեմբեր ամսից նախագահի հրամանով հաստատեցինք մի հատ կարգ, որ քաղաքացին կարող է ընդամենը հայտարարություն ներկայացնել պետ եկամուտների կոմիտե, որ ինքը բնակարան է վարձով տալիս, եւ այլևս մենք եկամուտների հաշվարկման, հայտարարման եւ հարկման համար հիմք ընդունենք այդ հայտարարությունը եւ դրա իման վրա էլ հետագա վարչարություն կիրականացվի։ Մեր հորդորին անսալով քաղաքացիները վերջին տվյալներով մոտ 36,000 նմանատիպ հայտարարություն են ներկայացրել, ինչը կարծում ենք բավականին լավ թիվ է, եւ 25 թվականին, արդեն երբ որ կներկայացվի եկամուտների համապարփակ հայտարարագիր 24 թվականի համար, մենք այդ հարկային մուտքերը նույնպես կտեսնենք, բայց ուզում եմ նշել, որ սա բուն հարկային մուտքերի մասին ու փողի մասին չի, որովհետև շատ դեպքերում այդ գումարը բավականաչափ զգալի ազդեցություն չի ունենալու ընդհանուր պետական մուտքերի վրա։ Օրինակ, եթե մարդը բնակարան է վարձով հանձնում 200,000 դրամով, խոսքը գնում է ընդհանուր 20,000 դրամ հարկման մասին, որը կարծում եմ տանելի բեռ է եւ այդչափ ծանր չէ։ Ստեղից դրամաբանական հարց է առաջանում, եթե պետության համար դա այդքան էլ զգալի չի, երևի թե վարձով տվողների մի մասի համար, այո, էլի ենք անել զգալի չի, բայց վստահաբար կան մարդիկ, ում համար դա զգալի է։ Այսինքն, պետությունը վերցնում է մի գումար, որը իր համար ենքան էլ կարևոր չի, մի քաղաքացուց, ում համար դա կարող է կարևոր լինել։ Ոչ թե գումարը կարևոր չի, այլ ընդհանուր հարկային մուտքերը ավելացնելը իհարկե շարունակական գործընթաց է։ Ընդհանուր հարկային մուտքերի մեջ վարձակալության վճարները այս պահին կազմում են մի քանի 100 միլիոն դրամ, եթե համեմատենք դա մեր մի քանի տրիլիոն դրամ պետական մուտքերին, ինքներդ կարող եք գնահատել դրա քշիրը ընդհանուր մեջ։ Չէ, նկատի ունեմ, այսինքն պետության համար դա սկզբունքային գումար չի, չէ՞։ Սկզբունքային է, որ բոլորը հարկ վճարեն։ Այսինքն, եթե կա օրենք, օրենքը ասում է, որ օրինակ այս տիպի եկամուտները հարկում են 10% տոկոսադրույքով,
օրենքը պետք է իրականացվի ու պետք է լինի այս երկրում օրենքի գերակայություն։ Այսինքն, եթե կա օրենք, օրենքը հնարավորինս էֆեկտիվ ձևով իրականացնող մարմինները պետք է դնեն իրական համապատասխանեցնեն իրականության մեջ։ Կարծում եմ, մեր երկրի կայացման համար շատ կարևոր է հենց այս գաղափարի փաստացի իրականացումը։ Այսինքն, երբ որ մենք ընդունում ենք օրենք, փողոցում տեսնենք, որ այդ օրենքը աշխատում է։ Ուրիշ բան, միշտ կարելի է քննարկել, թե այդ դրույքաչափը ավելի բարձր պետք է լինի, թե ավելի ցածր պետք է լինի, որ խմբերին ոնց պետք է հարկես, ու դրանք քաղաքական բնույթի քննարկումներ են, ու այո, քաղաքական ուժերը իմ կարծիքով ինչ որ պայից սկսած հենց նմանատիպ հարցերով էլ պետք է հանդես գան, որպես քաղաքական դիսկուրսի մակարդակում, բայց այն պայից սկսած, երբ քաղաքական հայտարարություն դառնում է օրենք, օրենքը պետք է իրականացվի, իսկ պետական եկամուտների կոմիտեն պատասխանատու է ոչ թե քաղաքականության մշակման համար, այլ դրա էֆեկտիվ իմպլեմենտացման համար։ Ըստ ձեզ այդ 36,000-ը քանի տոկոսն են ընդհանուր վարձակալների գնահատական իհարկե չունենք, մենք ունենք տարբեր ռիսկի չափորոշիչներ, որը սկսել ենք արդեն գործի դնել, տարբեր տեղի աղբյուրների ստացվող տեղեկատվության հիման վրա մշակում ենք բարբերաբար ցանկեր և փորձում ենք կանխել այն դեպքերը, երբ վարձատունները բավականաչափ պարտաճանաչ չեն գտնվել և իրենց պարտականությունը չեն կատարել։ Մենք ունենք մի քանի 100 դեպք միայն այս տարի, երբ օպերատիվ հետախուզական միջոցառումներ են իրականացվել և հայտնաբերվել են ապօրինի վարձակալության դեպքեր։ Այստեղ մի հարց է առաջանում, տեսեք, ինչ որ գործողություններ եք դուք նկարագրում, օպերատիվ հետախուզական գործողություններ են տեղի ունեցել, դրանց ինքնարժեքը կա, այդ օպերատիվ հետախուզական գործողությունը հարկատուի հաշվին ինչքան նստեց և դրա արդյունքը ինչ եղավ։ Ինքնարժեքի հաշվարկ հիմա կդժվարանա վկայակոչել իհարկե, բայց ընդհանուր պետական եկամուտների կոմիտեի վարչական ծախսերը իր հավաքագրած եկամուտների մեջ կազմում է շատ փոքր տոկոս։ Այսինքն, հասկանալի է, ես նկատի ունեմ, բայց կարող է, ասենք, այդ օպերատիվ հետախուզական գործողությունը ավելի թանկ է նստում հարկատուի վրա, քան դրա արդյունքում գոյացած հարկային մուտքերը։ Տեսեք, ինչպես ասացի, օրինակ վարձակալության դեպքում, ստեղ նույնիսկ գումարի բացարձակ արժեքը այդքան էական չի, ինչքան այդ կարգապահությունը, որ պետք է, այսինքն, եթե կա օրենք, օրենքը պետք է իրականացվի։ Դա ինձ թվում է առանցքային հարց է, այսինքն մարդիկ էլ իրենք իրենց մեջ պետք է հասկանան, եթե բոլորովս ոնց որ համաձայնվել ենք այդ օրենքին, ազգային ժողով եւ այլն քվեարկություն ընդունվել է, դա պետք է իրականության մեջ մենք տեսնենք ու դրանից խուսափելը պետք է լինի պարսավելի արարք, նաեւ հանրության ընկալման մեջ։ Այսինքն, ինձ թվում է գլխավոր հիմնական բանավեճը ոչ թե այնքան հենց բնակարանների վարձակալության կամ այս կամ այն հարկատեսակի մասին, այլ ընդհանուր առմամբ հարկ չվճարելը կամ հարկերից խուսափելը մեր հանրային ընկալման մեջ պարսավելի արարք է, թե մի արարք է, որը որ ընկալելի է և շատերը դրան այդքան էլ վատ օրինակ չեն։ Ապա տեսեք, մենք երկուսս էլ սերնդակիցներ ենք ու նույն հասարակության մեջ ենք ապրում, ու բոլորս գիտենք վերաբերմունքը մեր հասարակության ոչ միայն պեկին, այլ ընդհանուր առմամբ բոլոր տեսակի վերահսկող մարմիններին։ Հիմա ըստ ձեզ ինչու մենք ունենք այս պատկերը։ Ինքը փիլիսոփայական կարծում հարց է, որովհետև դրա համար կարգապահությունն էլ է փիլիսոփայական հարց։ Ուսեք, մենք ասում ենք, որ ինքը պետք է պարսավելի լինի, երբ որ դուք ասում եք պարսավելի, մենք այլևս մտնում ենք փիլիսոփայական տիրույթ, ինչ որ ձեր թույլ տվությամբ ես շարունակեմ։ Ես իրականում կարծում եմ, որ դրա արմատները գալիս են երկար տարիներ սեփական պետություն չունենալուց։ Այսինքն, առաջին հանրապետությունը ստեղծվել է բավականին կարճ ժամանակ է գործել, երրորդ հանրապետությունը 30 տարին քիչ ժամանակ չի, 30 տարուց ավել։ Ըստ էության, այս տարիների ընթացքում մենք տեսել ենք, թե այդ ընկալումները ինչպես են փոխվում։ Օրինակ, ես չեմ կարող համեմատել 90-ականների մեր պետական ընկալումը, օրինակ 2020-ականների մեր պետական ընկալման հետ։ Ես միանշանակ այդ փոփոխությունը տեսնում եմ։ Նաև իմ խորին համոզմամբ տնտեսական կառուցվածքն է ժամանակի ընթացքում փոխել, ու իսկ տնտեսական կառուցվածքի փոփոխությունը ցանկացած երկրում բերում է քաղաքական փոփոխությունների։ Այսինքն, երբ որ առաջանում է զգալի քանակով կառավարման տարբեր օղակներից չկապված ու իրենցից չկախված մարդկանց խումբ, ով ստանում է բավականին նորմալ եկամուտ,
Մեր դեպքում կարծում եմ 2010-ականներին դա IT համայնքներ օրինակ, որ զգալի եկամուտներ կարողացավ գեներացնել առհասարակ չկապվելով որևէ պետական կամ իշխանական կառույցի հետ, այդ մարդիկ ստեղծում են կրիտիկական զանգված, որ բերում է քաղաքական փոփոխություններ, որովհետև այլևս նախկին 2000-ականների ընդունված վերահսկող մարմինների կողմից կիրառվող պրակտիկաները էլ այդ մարդկանց համար ընդունելի չեն լինում։ Եվ դրա համար տեղի ունեն փոփոխություններ, գալիս է նոր իշխանություն, նոր իշխանությունը բերում է իր օրակարգը։ Հիմա ցանկացած ռեֆորմ, որը որ այս կամ այն կերպ ազդում է մարդկանց կենսակերպի վրա, իհարկե որոշակի քաղաքական կապիտալի արժեք ունի։ Եվ այդ իմաստով կարծում եմ այս ռեֆորմները նույնպես ինչ որ կարճ ժամկետում որոշակի արժեք կարող են ունենալ, բայց ես վստահ եմ, որ քաղաքացիների մեծամասնությունը, երբ տեսնեն դրա արդյունքը, իրենք նույնպես համախոհ կլինեն, որ սա լավագույն պետական շահի ներկայացումը։ Այ, այդ շատ կարևոր բան ասացիք, տեսնեն արդյունքը։ Դուք, ես համաձայն եմ ձեր թվարկած թեզերի հետ, թե ինչի մենք ունենք նմանատիպ վերաբերմունք, բայց այդտեղ երկրորդն էլ կա, այսինքն 30 տարի կարծում եմ, որ քաղաքացիները մեծ հաշվով իմ մոտեցումը հետևյալն է, դուք կարող եք ինձ ուղղել, եթե օրենքը այդպես ինչի, կամ մենք կարող ենք քննարկել, եթե դուք այլ տեսակետ ունեք։ Քաղաքացիները որոշում են պետություններ հիմնել եւ ինչ որ սերվիսներ, ինչ որ ծառայություններ ավելի մասշտաբային, ամենագլոբալ ու ամենամասշտաբային ծառայությունները պատվիրակել պետությանը։ Դրա համար իրանք այդ ծառայություններից օգտվելու համար վճարում են հարկերի տեսքով, մեծ հաշվով, հա, այսինքն եթե շատ մեծ, շատ տենց ամորֆ նայենք, այդ է վիճակը։ Իմ տպավորությամբ Հայաստանի քաղաքացիները այնքան էլ գոհ չեն եղել ստացված ծառայությունների որակից, եւ դրա համար իրանք հակված չեն վճարել մի ծառայության համար, որի որակից իրանք գոհ չեն եւ չունեն այլ ընտրանք, այսինքն ես չեմ կարող չվճարել հարկեր ու այդ պետական ծառայությունը գնել որևէ մասնավորից, չէ՞։ Ոնց է կարծում, կա նման պրոբլեմ։ Պետական ծառայությունների որակից դժգոհությունն է, որ բերում է տարբեր իշխանությունների փոփոխություն, այսինքն իշխանությունները գալիս են, չէ, դա չի կարա, չէ, ամեն 3 օրի իշխանապողություն լինի, բայց այդ ընթացքում, այսինքն մի իշխանապողությունից ռեֆորմ անես, այդ եմ ասում, մի իշխանապողությունից մինչև հաջորդ իշխանապողություն, մարդը, որը դժգոհ է պետական ծառայություններից, ինքը հակված չի հարկեր մուծելու, դժկամությամբ է մուծում, որտեղ կարում է չմուծել, չի մուծում։ Ինչը մենք բացարձակ, սիրելի ռադիոլսողներ, ես բացարձակ չեմ ասում, որ դա ճիշտ ճանապարհն է, այսինքն դա լավ չի, դա նորմալ չի, մենք փորձում ենք հասկանալ պատճառները։ Պետականաշինության պրոյեկտը, այսպես ասած, ինքը իմ կարծիքով ցանկացած հանրության համար ամենաթանկ նախագծերից է։ Այո։ Եթե մենք որպես հանրություն որոշել ենք, որ մեզ պետք է անկախ պետություն, դա հեշտ չի։ Դա կառուցելը, այո, ծախսեր է ենթադրում, ու այդ ծախսերը չես կարա չափես 1 կամ 2 տարով, այդ ծախսերը նույնիսկ տասնամյակներով միգուցե չես կարա չափես, դա երկարաժամկետ ներդրումներ է, երկարաժամկետ արդյունքի դիմաց։ Այսինքն 5 տարվա քաղաքական ցիկլը, կարծում եմ, բավական քաղաքական ցիկլ է, որ քաղաքացին էֆեկտիվ կարողանա գնահատել ինքը արդյունք բավականաչափ ստացել է իր կատարած ընտրության դիմաց, թե չի ստացել։ Այսինքն խնդիրը այն չի, որ այդ ծառայությունը առհասարակ քաղաքացում պետք չի, այն ծառայությունները, որ մենք խոսում ենք, երկրի պաշտպանություն, չգիտեմ, ենթակառուցվածքներ, ջուր, լույս, հոսանք, դպրոց, հանրակրթություն, հա, ես այդ բոլորին պետք է, այո, իհարկե, ես չեմ ասում ինքը գող չի ծառայությունից, ես ասում եմ ինքը գող չի մատուցված որակից, ծառայության անհրաժեշտ է իրան, բայց որակից է փոխելը, լինում է քաղաքական ցիկլերի միջոցով ընտրություններ կատարելով։ Տրամաբանական է, որ ընտրված իշխանությունը 10 ժամանակ, որպեսզի ինքը կարողանա որակը բարելավել, երբ որ չկարողանա այդ որակը բարելավել, բնականաբար գա հաջորդ իշխանություն, որ նորից կփորձի։ Բայց այդ ամեն ինչը, դա մեր հանրության կոլեկտիվ պատասխանատվությունն է, ու այդ ամեն ինչը սոցիալական կոնտրակտի մաս է։ Հիմա երբ որ ասում ենք հայտարարման համակարգ, դա եւս այդ սոցիալական կոնտրակտի արտահայտում է։ Այ դրա մասին էի ուզում խոսենք, որովհետեւ եթե իմ առաջարկած թեմայով շատ երկար սկսենք խոսել, շատ երկար կխոսենք, ու ես հակված եմ իրականում, առիթ լինի համեցեք մի օր խոսենք պետականաշինության եւ ինչ ուղիղ կապակցվածություն կա հարկերի եւ պետության միջեւ, պետականության
պետականաշինության մեջ, հա, այդ երկար թեմա է, կարելի է դրա մասին երկար խոսել, բայց ավելի գետնին գանք, հա, ավելի այժմեական թեմաներից խոսենք, հայտարարագրումը, որը վերաբերվում է Ֆիզանձանց։ Ճիշտ եմ հասկանում, որ հետայսու բոլորս տարին մի անգամ պիտի պետությանը պատմենք, թե մենք ինչքան փող ունենք, ինչքան ենք աշխատել եւ ինչքան ենք ծախսել։ Ինչքան փող ունենք, ոչ, ինչքան եկամուտ ենք ստացել, այո, ինչքան ենք ծախսել, նորից ոչ։ Այսինքն հայտարարագիրը եկամուտների մասին է, ոչ թե ունեցվածքի, ոչ թե ծախսերի, այլ եկամուտների։ Ունեցվածքի, ծախսերի եւ այլ բաների մասին հայտարարագիր ներկայացնում պետական պաշտոնյաները լրիվ այլ նպատակով, ոչ հարկման, այլ կոռուպցիայի կանխարգելման, թափանցիկության բարձրացման եւ այլն։ Եկամուտների հայտարարագրումը առավելապես հենց եկամուտների մասին է, այսինքն եկամուտներ, հարկող եկամուտներ, չհարկող եկամուտներ։ Դա է ըստեյության, ու սա, ինչպես ասացի, ենթակառուցում, մենք պետք է ոչ թե ընկալենք սա նոր ինչ-որ հարկման, չգիտեմ, հավելյալ հարկ, որտեղ հավելյալ հարկ սրանով չի ստեղծվել։ Սա ընդամենը մեր փոխհարաբերման, այսինքն հարկային մարմինների, պետության և քաղաքացու հարաբերման նոր ենթակառուցվածք է, ավելի զարգացած ենթակառուցվածք է, որը գործում է մի շարք առաջադեմ պետություններում, լավ պրակտիկան բերել ենք, իմպլեմենտացնենք Հայաստանում նույնպես, ու սա խոսում է այդ հարկ վճարելու մշակույթի ընդհանուր արմատավորման մասին, այսինքն քաղաքացին տարվավեր պետք է կարողանա տեսնի, թե ինքը տարվա ընթացքում ինչ հարկեր է վճարել, ինչ ուղություններով է վճարել, գործատուն, մի մասը գործատուն է վճարում, մի մասը ինքը կվճարի, բայց ամբողջական պատկեր կարող է տեսնել, ամբողջական պատկերը տեսնելուց հետո կարող է նաև դիմել տարբեր սոցիալական ծախսերի վերադարձի։ Մենք արդեն այս տարի 24 թվականին, 23 թվականի համար ունենք 60,000, մոտ 60,000 հայտարարություն։ Ինչա նշանակում սոցիալական ծախսերի վերադարձ։ Այ, հիմա դրա մասին կպատմեմ։ Մենք 20 փուլ-փուլ անցնում ենք հայտարարման։ Առաջին տարին, այս տարիներ, երբ 23 թվականի հայտարարագրեր ներկայացվեց մոտ 60,000 քաղաքացու կողմից, դրանք հիմնականում պետական հատվածում աշխատող մարդիկ էին, որոշակի կազմակերպությունների իրական շահառուներ եւ այլն։ Այդ հայտարարագրերը ներկայացնելուց հետո քաղաքացին հնարավորություն ունի տեսնել, թե տարվա ընթացքում ինչ սոցիալական ծախսեր են կատարվել, որոնք ենթակա են հարկերից վերադարձի։ Դրանք այս պահին երկուսն են՝ առողջապահական ապահովագրության համար կատարած վճարումներ եւ կրթության համար կատարած ծախսեր։ Այսինքն, եթե ձեր անունով սեփական կրթության, թե սեփական երեխայի երեխայինը լինում է, երբ որ տարվա ընթացքում ձեր անունով դուրս է գրվել հաշիվ, հարկային հաշիվ, որը որ կամ կրթական հաստատության կողմից է, կամ ապահովագրական ընկերության կողմից ապահովական վճարի դիմաց վճարելու համար առողջապահության իմաստով, այդ երկուսն էլ ինքնաշխատ կերպով արտացոլված է լինելու ձեր տարեկան եկամուտների հայտարարագրի մեջ, եւ այդ ծախսերի մասով դուք կարող եք ստանալ հարկերից ուղիղ փոխհատուցում։ Սա իրական նոր բան չէ, մենք մինչև այս էլ բոլորս քաչայտնի է եկամտարկի վերադարձը բնակարանների ձերբերման կոնտեքստում, սա ըստ էության դրա շարունակությունն է։ Եկեք ավելի հստակեցնենք, հա։ Եթե ես տարվա վերջում ֆիքսում եմ իմ հայտարարագրով, որ ես մուծել եմ 1,200,000 դրամ հարկ, եւ իմ անունով կա դուրս գրած ուսումնական վարձի վճար 500,000 դրամ եւ ասենք 250,000 դրամ առողջապահական ապահովագրության, ինչա տեղի ունենում այս պարագայում։ Հարավելագույն սահմանաչափ կա սոցիալական ծախսերի, դա 100,000 դրամն է, 100,000 դրամի չափով կստանաք վերադարձ։ Քիչ չի, ոնց եք կարծում։ Քիչն ու շատը հարաբերական գաղափարներ են, ինչ-որ մարդկանց համար երևի քիչ կլինի, ինչ-որ մարդկանց համար շատ։ Ստեղ իրականում, երբ որ սոցիալական որևէ քաղաքականություն է իրականացում, պետք է հասկանանք այդ քաղաքականության թիրախը ովքեր են։ Սոցիալական քաղաքականությունը պիտի ուղղված լինի սոցիալապես ավելի խոցելի խմբերի։ Մենք ըստ էության, իմ կարծիքով, ստեղ թերացել ենք, օրինակ, երբ որ եկամտային հարկի վերադարձի այս համակարգն են գործարկել, քանի որ եկամտային հարկի վերադարձից առավելապես օգտվել են
ավելի բարձր վարձակալություն ունեցող մարդիկ, որոնք մեծ հաշվով արդարելն են ամենայն հարգանքով իրանց, բայց դրա կարիքը չունեին։ Կարիք ունեն, քչերը դրա կարիք ունեն։ Իրականում Հայաստանում, քանի որ միջին աշխատավարձները դեռ այն մակարդակին չեն, որ մենք կուզեինք տեսնել, այո, ինչ որ մարդիկ հավանաբար դրա կարիքը ունեին, կարիքը էլի հարաբերական բան է, ում համեմատ։ Եթե համեմատենք օրինակ ամնացածը դեցիլային խմբում գտնվող աշխատակից վարձու աշխատողների համեմատ, իհարկե նրանց համեմատ շատ ավելի քիչ կարիք ունեին, ավելի շատ կարիք ունեին այս խմբի մարդիկ, բայց կախված նրանից, թե համեմատությունը ինչի հետ է ստանում։ Ինչևէ, ամեն դեպքում պետությունը քաղաքականությունը որթեգրել է, շարունակել է մինչև X ժամանակ և ստացել է որոշակի արդյունք։ Սկզնական հատվածում, երբ որ քաղաքականությունը մշակվել և ներդրվել է, ըստ էության դա չի կրել սոցիալական տրամաբանություն, և նախորդ տարիներին էլ մեր քննարկումները, ես ինքս եղել եմ էկոնոմիկայի նախարարի տեղակալ, տրամաբանությունը եղել է ավելի շատ տնտեսական, քան սոցիալական։ Ասում են, որ ինքը ֆանտաստիկ մուլտիպլիկատիվ էֆեկտ է ունեցել այդ օրենքը։ Այո, մուլտիպլիկատիվ էֆեկտը շինարարության ոլորտում շատ մեծ է, որովհետև շինարարությունը ինքնին բազմաթիվ այլ հարակից ծառայությունների, արտադրությունների աշխատանք է ենթադրում, ու այդ իմաստով կարծում եմ մենք դրա էֆեկտները այսօր էլ զգում ենք, թե բուն շինարարության ոլորտում, թե օրինակ կայուկագործության ոլորտում, թե այլ ոլորտներում տեսնում ենք, որ արտադրություններ են ձևավորվում, որոնք որ մատակարարում են այս շղթան, այդ առումով կարծում եմ նպատակին հասել ենք, ուրիշ բան է ծախս արդյունավետությունը գնահատենք, օրինակ այն ծախսերը, որ արել ենք կանենք առաջիկա, չգիտեմ, տասնամյակում այն նպատակին հասնելու համար ինչքանով են համադրելի։ Հայտարարագրմանը վերադառնալով, երբ որ ես առաջի անգամ լսեցի սրա մասին, երբ որ մենք քննարկում էինք գործընկերներով, հա, սենց մի անեկդոտ կա, որը վստահաբար լսել եք, ասում եմ, ոչինչ չի փոխվել, մենակ թղթավարությունն է ավելացել։ Արդյոք էս այդ դեպքը չի, որ հերթական անգամ ուղակի թղթավարությունն է ավելանում։ Եկեք փորձենք հասկանանք, ի վերջո, ով սրանից ինչ է ստանում, ինչ է այս փոփոխությունից ստանում քաղաքացին, ինչ է ստանում պետությունը։ Դե օրինակ, նախկինում, եթե ուզում էիք բնակարանի վարձակալության մասին հայտարարություն հաշվարկ ներկայացնել և հարկվել, ինքը այդքան էլ պարզ պրոցես չէր։ Ես ինքս այդ դրա միջով անցել եմ, ինչպես սկզբից պետք է գայք հարկային մարմին, հարկային մարմնում հաշվարվեիք, ստանեք հաշվառման համարանիշ, հետո այդ ձեր այդ պայմանագիրը կադաստրում գրանցեիք, պետք է այդ ինֆորմացիան ստանար, տարվա վերջում բացեիք օնլայն այդ հաշվետվությունների համակարգը, այնտեղ գրանցվեիք, ծածկագրով մուտք գործեիք, գտնեիք ձեզ անհրաժեշտ հաշվետվության ձևը, վճարեիք հարկեր։ Այս են պրոցեսները, որ նախկինում կար։ Ներկայումս այցելելու որևէ պետական մարմին կարիք չկա։ Մենք վերջերս թողարկել ենք հայտարարման համակարգի mobile application-ը, և հավելվածով կարող եք ըստ էության մտնել, նույնականանալ, շատ հասկանալի ընթերնելի ձևով ստեղծել հայտարարագիրը, լրացնել հայտարարագիրը ու վճարել հարկը։ Դա կարող է տևել ընդհանուր առմամբ, չգիտեմ, 15 րոպե ժամանակ, եթե որոշակի օրենք տիրապետում եք ձեր ընդհանուր եկամուտներին և մնացած մուտքերին և ելքերին։ Եթե մանավանդ, եթե անկանխիկով եք հիմնական գործարքները անում, կանխիկ շարժ շատ չի ձեր մոտ, այդ հաշվետվությունները ստանալ, օրինակ ձեր տարեկան եկամուտների մասին, այդքան էլ բարդ չի, այսինքն ցանկացած բանկի մոբայլ հավելվածով կարողանալով ամբողջ տարվա ձեր մուտքերը, ու մուտքերը նայելով հասկանալ, օրինակ սա աշխատավարձ էր, որը ինքնիսկ իհարկե լրացված կլինի ձեր հայտարարում, չգիտեմ, եթե կան այլ վճարներ դրանք լրացնել և հանձնել հայտարարագիր, այսինքն ըստ էության այդ շփումը բավականին պարզեցնում է համակարգը։ Եվ մենք ակնկալում ենք, որ քաղաքացիները այդ մեսիջը կանսան և համապատասխան հաշվարկները շատ ավելի հեշտացված տարբերակով կներկայացնեն։ Ես ընդ որում ունեմ նույնիսկ իմ շրջապատում բազմաթիվ ընկերներ, ովքեր իրոք կուզեին վճարել հարկեր, օրինակ ֆրիլանսեր են, հա, հեռավար աշխատանքով են զբաղվում, կուզեին վճարել հարկեր, բայց ինքնազբաղված մարդու համար հարկ վճարելը առնվազն ենթադրում է մի քանի անգամ հարկային մարմին այցելություն։ Դե թղթավարության ավելացումը էլի, հա, այսինքն բյուրոկրատիան։ Իսկ այս դեպքում ըստ էության բյուրոկրատիան նվազելը, այսինքն ոչ թե թղթատարությունը ավելացել, այլ հակառակը։ Մոբայլ հավելվածով մի քանի հպումով կարող են ինքը վճարել հարկերը և նաև տեսնել, թե պետության հետ այլ պարտք պահանջ ինչ ունեք եւ այլն։ Այսինքն ի վերջո դա քաղաքացու համար դառնալու է անձնական գրասենյակ, պետության հետ շփման ու մասնավորապես հարկային հարաբերություններում։
Հա, ավելի բարդ հարց քննարկենք։ Այս մենք 20 րոպեից մոտ 25 րոպե զրուցում ենք ու խոսում ենք, այսպես ասած, G2C պետությունը քաղաքացու հետ, հիմա խոսենք պետությունը բիզնեսի հետ հարաբերություններից ավելի շատ։ Վերջերս մեծ պատմություն կար, մենք էլ ենք լուսաբանել Արամիետ Միրակյան տավ մեր տաղավարում գործընկերս քննարկելա այդ 10 միլիոն, 20 միլիոն շեմերը քրեականացումը որոշ գործողությունների, հա, քրեական պատասխանատվության ենթարկելը, դրան անհասկանալի է ինձ, որ ճիշտն ասեմ, էլի, այսինքն, որտեղ որ մենք խոսում ենք քրեականից, երբ որ մենք խոսում ենք ռեալ իրական ազատազրկումից, մի փոքր անընկալելի է, որտեղ ուրիշ բան կա, որ դու ֆիզիկական գործողություն ես անում, ինչ որ ուրիշ այլ քաղաքացու նկատմամբ, եւ ստանում ես ազատազրկում, ուրիշ բան է, երբ որ հարկային տեսչության հետ դու միտեղ սխալվում ես կամ թեկուզ եւ ինչ որ մեկը միտումնավոր փորձում է ինչ որ հարկերից խուսափել եւ այլն, եւ դա բերել ազատազրկման, ոնց է դրան նայում։ Տեսեք, այս թեմայով երբ որ քննարկումներ են լինում, կարծում եմ բազմաթիվ կեղծ ակնհայտ կեղծ թեզեր են շրջանառվում։ Նախ, որ պեկը փորձում է մարդկանց կալանավորել, նման թեզեր շրջանառվում ինչ որ պահի, կամ պեկը փորձում ավել գումար հավաքել, որովհետև չի կարողանում գումար, ինչ որ սենց թեզեր կան պատտվող, որը բացարձակ կեղծիք է, այսինքն որևէ կապ չունի առնվազն այս նախագծի հետ։ Նախ սկսենք պատժից ու քրականացումից։ Քրականացում կամ պատժի փոփոխություն այս պայն մեր առաջարկով դեռ տեղի չի ունեցել, այսինքն այն հանցագործությունը, ինչ որ քննարկվում են, դրանք միշտ էլ եղել են քրեական հանցագործություններ, ենթադրել են քրեական պատիժ։ Քրեական պատիժ, երբ որ ասում ենք, շատերը ընկալում են ազատազրկում, բայց քրեական պատիժ կարող լինի նաև տուգանքը, քրեական պատիժ կարող է լինել նաև, օրինակ, հանրային աշխատանքները։ Օրինակ, ես հակված եմ շատ ավելի շատ, որ հանրային աշխատանքները, օրինակ, իրականացվեն, քան ազատազրկվեն, որովհետև հարկերից չարամտորեն խուսափելը պետք է լինի պարսավելի արարք, ոնց որ ասեցի, ու հենց հանրային աշխատանքների միջոցով մարդկանց պետք է ցույց տանք, որ այ եթե ձեզ այս տեսակ դրսևորումներ եք թույլ տալիս, կարող եք հայտնվել այս տեսակ վիճակում, ու դա իրոք պետք է հանրային պարսավանքի առարկա լինի։ Հիմա ինչ վերաբերվում է մեր առաջարկին, մեր առաջարկը ընդհանրապես ոչ կալանքին է վերաբերվում, որը ըստ էության հայցի ապահով միջոցը կիրառվող քնչական կոմիտեի կողմից, պեկը նույնպես քնչական մարմինները պեկից դուրս են եկել տարիներ առաջ, տարի կես առաջ, եթե չեմ սխալվում, հենց որ այդտեղ էլ մենք ներգործություն չունենք։ Հարկային մուտքերի վերաբերյալ կեղծ թեզ կա, որ խրախուսող նորմի վերացումը, այն ինչ որ քննարկվում ըստ էության օրենսդրական փոփոխություն, դա խրախուսող նորմի վերացումն է, որ ինչ էր ենթադրում, այսինքն եթե դու կատարել ես օրինակ ակնհայտ ապօրինություն, օրինակ մենք դեպք ունենք, երբ ինքներդ էլ թեյը կլնեք, մի խումբ տնտեսվարողներ կառուցել էին մեծ սերվերային տնտեսություն եւ հազարավոր կազմակերպությունների սև հաշվապահություններ պահվել են այդ սերվերային համակարգում։ Այդտեղ խոսքը 1-2 կազմակերպության մասին չի նույնիսկ։ Հիմա այդ բոլոր կազմակերպությունները իրենք գիտակցված գնացել են կոնկրետ արարքի։ Այդտեղ ոչ սխալ կա, ոչ դիտավորությամբ ու բավականին մեծ չափի վնաս են հասցրել պետությանը, իսկ երբ որ ասում եմ պետությանը վնաս, դա հենց կողքի քաղաքացու շահն է։ Երբ որ մենք օրինակ բողոքում ենք, որ ինչի է ծառայությունը այն որակով, չէ՞, օրինակ հանրակրթությունը, ինչի դասատուի աշխատավարձը այն մակարդակի չի, որ կուզենք, ինչի կենսաթոշակը այն չափի չի, որ մարդը արժանապատիվ ապրի, այդ հարցերի պատասխանը հենց այս դաշտում։ Ընդունեք, որ կապը այնքան էլ գծային չի։ Կարծում եմ բավականին գծային, այսինքն երբ որ մարդը, օրինակ, կա մի բիզնես, որը պարտքեր ծեւի վարում է իր բիզնեսը, որևէ սև հաշվապահություն չի վարում, սերվերային տնտեսություններ չի կառուցում եւ այլն, որևէ ձևով մրցակցային առավելություն չի ստանում իր կողքի գործընկերոջ նկատմամբ հարկերի հաշվին, իսկ կողքի գործընկերը պատրաստ է նույնիսկ մի քանի ամիս քնչական կոմիտեի հետ շփվել եւ դատական process-երի մեջ մտնել, միայն թե ինչ որ պայի ստանա մրցակցային առավելություն։ Հիմա դա ում շահերից է։ Վերադառնանք հանրակրթությանը, ես հանրակրթությունը նկատի ունեի։ Հիմա այսինքն հանրակրթության որակը, ես հասկանում եմ, որ դա լավ թեզ է, ինքը ուղիղ խփում է նշանակետին, որով այ դուք հարկ չեք մուծում, դրա համար հանրակրթությունը վատնա կամ մնացած ծառայությունները, բայց այդքան էլ գծային չէ։ Բիզնեսը վճարում է պատշաճարկերը, այս մեկը չի վճարում։ Չի վճարում։ Հիմա ստացվում է, որ
այս մի բիզնեսմենի ընտանիքը, որ գնում է դպրոց, այո, այս մյուսի վճարած հարկերի հաշվին է գնում։ Համաձայն եմ, բայց այս գործարանը ցենց է նայում, ինքը աշխատում է քրտինքով, դժվար, ֆանտաստիկ դժվար տնտեսական պայմաններով։ Ինքը աշխատում է, փորձում է բիզնես կայացնել։ Երկուսն էլ։ Հա, հա, հարկերը նկարագրած օրինակում երկուսն էլ։ Ճիշտ է, ճիշտ է, հարկերը պարտաճանաչ մուծում է, հետո այդ իր մուծած փողով չի ստանում, այն ինչ ինքը ակնկալում էր ստանալ պետությունից։ Որտեվ ինքը չի ստանում հարակարծություն, չի ստանում առողջապահություն, չի ստանում անվտանգություն, ոչինչ չի ստանում։ Ինքը համարում է, ինքնով ոչինչ չէ, ստանում է մի բան, ինչից որ ինքը բավարարված չի, այո, իհարկե դժգոհ է ծառայություններից, բայց երբ որ ինքը դժգոհ է ծառայություն, այսինքն երբ որ պետությունը իր ծառայությունը թերի է մատուցում, ինքը չի ասում հարկերը թերի մուծի, չէ՞, ասում է մենք պայմանավորվել ենք բերիմ 10%-ը, 15%-ը, 20%-ը, բայց ոնց որ իմ մասով որ գա դրա դիմաց տալու, ես չգիտեմ ոնց կստացվի։ Դե հենց իմ ասածն էլ դա է, որ մի բիզնես վճարում է, ենթադրենք 1000 դրամ հարկ, ու այդ 1000 դրամով վճար ըստ էության պահվում են ծառայություններ, որոնք սպասարկում են ոչ թե մենակ ես մի բիզնեսին, այլ մնացած են չվճարողներին, այդ բիզնեսներին։ Հիմա ոնց որ ինքը պետք է ստանար 1000 դրամի ծառայություն, բայց ինքը ստանում է 100 դրամի ծառայություն, որովհետև եւս 10 ոնց որ բիզնեսի սուբսիդավորումը ինքը։ Այստեղ է խնդիրը։ Ու քրականացումը կամ քրական օրենսգրքի այն հոդվածները, որ ներկայումս գործում են, հենց դրա մասին է, որ ան առողջ մրցակցային իրավիճակ չպետք է ստեղծվի հարկային կարգապահության հաշվին։ Համաձայն։ Ու եթե մարդը կանխամտածված, գիտակցելով գնացել է որոշակի հանցագործության, դրա արդյունքում վերել ընդամենը հասանելի քարկերը վճարել եւ որոշակի դուժեր վճարելով հարցը փակել, դա ինձ թվում է արդար չի ոչ մեկի նկատմամբ։ Հələ եթե հաշվի առնենք, որ ՊԵԿ-ը մեծ ռեսուրս է ծախսել, հա, գտել է, ենթադրենք, սերվերային տնտեսություն, այդ սերվերային տնտեսության վրայից վերցանել է որոշակի հաշվարկներ, բնականաբար հավանաբար չի թե ամբողջությամբ, հələ կարող է գալիք տարիներին մի էլի ինչ-որ բաներ գտնի, գտածի մի մասն էլ կարողացել է ապացուցել, մի մասն էլ ենթադրենք չի կարողացել ապացուցել, այդքանի մասով ինքը վերում է հարկերը մուծում է ու ասում է պետության պարտպան չկա, տենց ոնց կրնի։ Մենք 30 րոպեն անցել ենք արդեն մեր զրույցի, բայց մի հարց էլ պիտի տամ։ Այդ շեմերը խոշոր, առանձնահատուկ խոշոր եւ այլն, դրանք փոփոխելու ժամը չի, ժամանակը չի, ոնց եք կարծում։ Խնդիրը շեմերի մեջ չի։ Իմ ընդհանուր կա, չէ՞, տենց երևույթ, որ չարաշայելը առանձնահատուկ խոշոր չափով։ Հենց էտեմ ասում, քրական պատասխանատվության ենթարկումը պետք է լինի ոչ թե շեմերից ելնելով, այլ հանցագործության արարքից։ Հասկանում եմ, բայց այդ շեմերը որոշվել են, չէ՞, ասինքն սա կոչվում է խոշոր, սա կոչվում է առանձնահատուկ խոշոր, ինչի համար է դա որոշվում։ Որոշակի գործողություններ կամ որոնց դեպքում նույնիսկ 0 շեմ պետք է, այսինքն ընդհանրապես հանդուրժողականություն չպետք է լինի նմանատիպ գործը։ Օրինակ, եթե մարդը ինվոյս է կեղծել, հաշվարկային փաստաթուղթ է կեղծել եւ դրանով հարկերից խուսափել է, այդտեղ շեմեր չպետք է գործեն։ Ինչ է դա, այդտեղ կարծում եմ չեն էլ գործում, դա բան է, հանցագործություն է, դա հարկային թղթի կեղծում է, դա կեղծարարություն է։ Այսինքն մեծ հաշվով ինչ տարբերություն ինչա կեղծում, անձնագիր թե ինվոյս։ Դեմ կեղծել է։ Հետևանքը կարևոր է։ Այդ երևույթը կա, չէ՞, կա խոշոր, առանձնահատուկ խոշոր, այսինքն կա այդ եզրույթները, կան օրենքներում։ Դրանց փոխելու ժամանակը չի, ոնց եք կարծում։ Հիմա խոշորն ինչքան է, ասենք, այս պարագայում, առանձնահատուկ խոշորն ինչքան է այս պարագայում։ Կա 10, 20 եւ 20 միլիոն դրամի շեմեր, բայց դրանք կապված են այն արարքների հետ, որ արվել է։ Հիմա եթե մարդը պատահականությամբ ինչ որ սխալ է թույլ տվել, դա թեկուզ լինի տասնյակ միլիարդներ, դա չպետք է ենթադրի քրական պատասխանատվություն։ Եթե ինքը կարենա ապացուցի, որ սխալվել է, եթե կարենա ապացուցի, որ սխալվել է, բաներ կան, որ ընդհակառակ, այսինքն սովորաբար պետությունն է ապացուցում, որ այս մարդը դիտավորությունն է ցուցաբերել, այն ինչ որ արել է դրանում։ Հիմա մեր կարծիքով, ու մենք ունենք, Էսպայնը ունենք դեպքեր, երբ որ օրինակ գնացել ենք ստուգման տնտեսվարողի մոտ, հայտնաբերել ենք օրինակ մի քանի միլիարդ դրամի հարկային պարտավորությունի թերակատարում, բայց երկուսից համարել պարզ է, որ այդ մարդը ոչ թե դիտավորությամբ է սխալ արել, այլ ուղղակի հարկային օրենսգրքի մեկնաբանության հարց է եղել։ Այդ դեպքերում բնականաբար քրական խնդիր չկա։ Ուրիշ բան է, թե ասում եմ, օրինակ, սև հաշվապահությունը մարդը վարում, տեղ չես կարա մեկնաբանես, որ ինքը միամիտ է դա արել։ Ու կարծում եմ, հենց այս դեպքերին է ուղղված մեր փոփոխությունը, ու մեր փոփոխությունը հենց միտված է ոչ թե կալանքին, ոչ թե պատժին, այլ խրախուսող նորմին, այսինքն ասում ենք, ի վերջո մենք ի՞նչն ենք խրախուսում, որ բեր ինչքան կարող ես թաքցրու, թաքցրածը եթե բաց այտենք, կբերես թաքցրածը գումարած ինչ-որ տոկոսներ կտաս ու գնա շարունակի բիզնեսը, դա
ճիշտ բան չի իմ կարծիքով, որ պետք է խրախուսեմ։ Չէ, իսկ ի՞նչն ենք խրախուսում։ Խրախուսում ենք, որ հենց թաքցնես, մենք քեզ կմցնենք մի հատ խորոս սենյակ։ Խորոս սենյակների մասին չեմ կարող ասել, բայց դա արդեն դատական, մենք ի՞նչ ենք ընդհանրապես ասում, ասում ենք այդ գործերը թողնան դատարան։ Դատարանը կպարզվի, այդ մարդը մեղավոր է, մեղավոր չի, եթե մեղավոր է, թո դատարան որոշի ինչ ձևով կպարզվի, կտուգանվի, հանրային աշխատանք կկատարվի, կազատազրկվի, բայց քնչական մարմնի կամ, չգիտեմ, այդ մակարդակում ուղղակի բերել գումար տալ գործը կարճել, կարծում եմ ընդունելի մոտեցում չի, ու ընդ որում հարկային մուտքերի առումով իմ համոզում կարճ ժամկետում սա ունենալով բացասական էֆեկտ, ոչ թե դրական էֆեկտ։ Այսինքն այն թեզը, որ սա փորձում ենք անել, որ հարկային մուտքեր ավելան, դա էլ ասխալ։ Երկարաժամկետ մենք կարծում ենք ընդհանուր կարգապահությունը կբերի ոչ միայն հարկային մուտքերի, այսինքն հարկային կարգապահության խնդիրների լուծման, այլ ընդհանուր մրցակցային դաշտի խնդիրների լուծման։ Այսինքն մի սուպերմարկետը մյուս սուպերմարկետին չի փորձի գնային մրցակցության մեջ մտնել հարկերի հաշվին, որակի հաշվին կփորձի, ավել լավ բանակցելու հաշվին կփորձի, բայց ոչ հարկերի։ Սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, մեզ հատկացված եթերաժամանակը ավարտին մոտեցավ, մենք մի քիչ էլ ավելին խոսեցինք, բայց կարծում եմ թեմաները կարևոր էին եւ ձեզ հետաքրքիր։ Շարունակեք լսել գործարար ալիքը, կհանդիպենք։